Բարև ձեզ, ժողովուրդ ջան, այսօր որոշել ենք, որ պետք է ծախենք այս ամեն ինչը, ինչ որ ունենք, ու գոսկ անենք, որովհետև սա գոսկը քյաֆլու է, ժողովուրդ ջան, գոսկը քեմ անելու այս ավտոն, ու որի գոսկ են ավելի թանկը, նրանք եմ անելու գոսկա, ժողովուրդ ջան, այս վիդեոն երևի դուք տեսնում եք դեթը ուշ Երևի ամսի 31-ի գիշերը, ժողովուրդ ջան, ձեզ մաղթում եմ հաճելի դիտում, ձեր գալիք նոր տարին շնորհավոր, ժողովուրդ ջան, ինչ երազանքներ ունեք, ինչ նպատակներ ունեք այս տարվա համար իրականանա, մեկ է ժողովուրդ ջան, մեր Հայաստանին և ողջ աշխարհին խաղաղություն եմ ցանկանում, Ես նմա հիմիկվա ժամանակներում ամենակարևորը է դա, իսկ սենց խաղմաղ էտ արդեն երկրորդական բաներա, սաղսե դա հասկանում ենք ուղակի ծրվելու միջոց, ինչ-որ ուպանի միջոց ժողովուրդ ջան, դե լավ ինչ շատ չերկարացնեմ, անցնենք բուն թեմայի ժողովուրդ ջան, ես Battle Pass-ից էլի երկու հատ ավտո եկալա, այս ավտոն ժողովուրդ ջան, մեկ էլ Range Rover-ը ժողովուրդ ջան, հիմա այս ավտոն սլիտ եմ անում, իհարկե դա լավ ավտո է, բայց դե սրանք գոսկի ավտոներ են ժողովուրդ ջան, հետո կամանց ռոլիկ վիդեոյով ուրիշ ավտոներ կսկսեմ առնեմ, ծախեմ, նույնիսկ որ ժողովուրդ ջան, այս գոսկի ավտոներն է, նույնիսկ որ ծախենք ժողովուրդ, 7 միլիոնով սա են ծախեմ, գնացինք 10 միլիոնով ծախենք սա, այսա, օբշի եղավ 28 միլիոն հիմա մոտս կա, այս ավտոնն ենք ծախում, գոսկի ավտոններ են ծրում ժողովուրդ, 2.5 միլիոն չէ, սա չենք ծախում, Սա չենք ծախում, այսա ինք ծախում, սպասեք, այդ շատ քիչ էր էլ 2.5 միլիոն էդ, հետո եթե դրանք պետք կա, նոր կծախենք, այդ պրոստը շատ էժան էր, այդ ավտոյի համար, այդ չէ, սա չեմ ուզում է, մի ավտոն եմ ուզում, ժողովուրդ, այն որ 60 օրով շահել ենք, 60, ահա, սա է, ահա, ժողովուրդ, սա պտի որ է, ահա, սա է, Սա լին գոսկմ ժողովուրդ ջան, սա մեզ բերում է 3 միլիոն 950 հազար Էլ ինչ ավտո ունենք, այս ավտոն 5 միլիոն է, ինձ թվում է չարժի գոսկաններ, սկ լադի ավտո է, ամեսին ավտո է Այս ավտոն չարժի գոսկաններ, այս ավտոն ժողովուրդ ջան, ես այս քանի օրն եմ առել, 1 միլիոն 900 հազարով Ինքը ֆուլ ծյունինգ է ժողովուրդ, շատ սիրուն է ուրիշ վիդյոների ընթացքում այս ավտոյի մասին ավելի կոնկրետ կպատմեմ եւ այլ եւ այլն իսկ այս վիդեոյի ընթացքում չգիտեմ էլ ինչ անենք ինչ որ բան էլ կավելացնեմ երևի չգիտեմ ուրիշ ինչ ավտո ունեմ այս ամի վարկյան եք Այս ավտոն ստեղ ռեսպ անենք, ստեղ անենք այս ավտոն ռեսպ, ուրա, այսա կարանք ռեսպ անենք, այս էլ կարանք գոսկ անենք, սյո ժողովուրդ ջան, իհմի այս ավտոյի աբզորը սենց ասած անենք, մի քիչ քշեք տեղնակ, որ կայֆ ուտ ինքը ավտոա, ինձ օրինակ շատ դուրական, ես է գրեն դուսը ժողովուրդ ջան, ապրեք շատ, որ մինչև այս պահը մնացեք ինձ հետ, նայեցեք այս
հրաշալի վիդեոռոլիկը ջան։ Ձեզ ամենայն բարի գալիք ձեր նոր տարին շնորհավոր, թող ձեր բոլոր երազանքները եւ նպատակները կատարվեն, աշխարհին խաղաղություն եւ հաջողություն ձեզ։